ترالیک نیکه. مکنیک ترالیک نیکه. یه خاویت. Ставили партия, конец, дары жёрдики. Ես հիմա որպես շատ մոտ կանգնած մարդ այս հարցերին մի բան եմ ուզում ասեմ։ Դուք եկել եք, որ ճանապարհը բաց է։ Ձեզ ամեն գնով պետք է բացել ճանապարհը, կար չունի, կլուծվի հարցը, չի լուծվի, ձեզ պետք է ճանապարհը բացել, իհարկե։ Ասելիք դասեր վերջնականին։ Ես էլ ձեզ ասում եմ, որ դուք ամեն գնով չեք բացի ճանապարհը, որովհետև այդ խաղողը այսօր արդեն փչանա։ Ճանապարհը փակ է մնալու, մենք էլ մինչև դիսել ստեղ ենք մնալու։ Դուք ամեն հարցի լուծումը։ Մինչև խաղողի հարցի լուծումը չլինի։ Մի րոպե հարցան։ Մի րոպե, որովհետև ես չեմ վերջացել։ Դեր չեք վերջացել, դուք ինձ բաներ եք ասում։ Որովհետև մի րոպե։ Որովհետև ունեն 3 ամիս այս հարցը եւ գործարանատերերը եւ կառավարությունը լուծային իրար մեջ։ Այսինքն սպասում են, որ գա խաղողը հասնի, մարդիկ կանգնեն փաստի առաջ, նա դուք ձեր այդ ապարատը ստեից, այդ կամերան նա դանեք դեից։ Հանեք դրանց կամերան։ Շորտուր կամերա չփահես ինձ։ Թողուսաբանը, ոչինչ, թողուսաբանը չի կանգնում։ Մեզ պատասխանեք մի հարցի, ձեզ ուզում է ճանապարհ բաց է, հա՞։ Թե խաղողի հարցը։ Հարացեք։ Հարոն դապեր։ Ես ժողովուրդը պարտավոր չեմ։ Ազատ։ Ես ժողովուրդը։ Ես ժողովուրդը։ Այսօր չէ գա, 3 ամիս ժամանակ ունեք այս հարցը բարձրացնելու։ Ես ոչ գործարանատեր եմ, ոչ կառավարության աշխատող։ Ալինա, դուք քաղաքացիներին պատասխանեք։ Արդեն արդեն գալնա, ձեր ասած բաներ մի բերեք։ Դուք երբեք իմ հարցերի պատասխանը չեք կարա ունենալ։
Ոչ նախկի, ոչ ներկա ոստիկանությունը երբեք չի կարացել իմ հարցերին պատասխանի։ Այդ ենց եք պատասխանել փախնելով։ Մեր վերջնական պատասխանը Ես մի բան գիտեմ, որ ճանապարհը չպիտի բացվի։ Եթե բացվի, այս հարցը չի լուծելու, իօքուտ չի լուծվելու, իօքուտ գյուղացուն։ Այս հարցը լուծվելու է իօքուտ գործարանա տիրոջը։ Իմ վերջնական կարծիքը էս է, եթե բացվի ճանապարհը, եթե չբացվի, մի գուցե լուծվի իօքուտ գյուղացուն։ Ամեն որ գործարան։ Հա, հերթագրի մարդաններ։ 150